Կարգ սահմանադրական օրենքի 33-րդ հոդվածի 4-րդ մասի պետք է երդվի, խնդրեմ, պարոն Մերաբյան, համեցեք։ Հայաստանի Հանրապետության մեծարգո վարչապետ, Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, հանուն համազգային նպատակների իրականացման եւ հայրենիքի հզորացման եւ բարգավաճման երդվում եմ բարեխիղճորեն կատարել ժողովրդի առջեւ ունեցած պարտավորություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը եւ օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության եւ շահերի պահպանմանը, անել ամեն ինչ քաղաքացիական համերաշխության, ազգային եւ համամարդկային արժեքների պահպանման համար։ Շնորհակալություն։ Երդվում եմ։ Շնորհակալություն, շնորհավորում եմ։ Ազգային